Վերջերս Նինոց Մինդայի մունիցիպալիտետը համալրվեց 7000 կադրերով։ Նինոց Մինդայի քաղաքապետարանի կադրերի բաժնում, վարչական ծառայությունում, սպորտի և մշակույթի բաժնում թափուր հայտարարված տեղերը զբաղեցրին բացրագույն կրթությամբ, երիտասարդ, բանիմաց և արդյունավետ աշխատելու մեծ ձգտումով անձիկ։ Թբիլիսիի պետական համալսարանի սոցիալական և քաղաքական գիտություններ ֆակուլտետի լրագրության բաժինը ավարտած Արմենուհի Շիրինյանը աշխատանքի անցավ քաղաքապետարանում, զբաղեցնելով հասարակության հետ կապերի երկրորդ կարգի ավագ մասնագետի պաշտոնը։ PR-ի հիմնական նպատակն է կառույցի հանդեպ ձեռք բերել վստահություն։ Այսինքն մենք PR մասնակետներս պետք է այնպես անենք, որ տվյալ կառույցում, որում մենք ենք աշխատում, ձեռք բերվի հասարակական վստահություն։ Այսինքն հասարակությունը պետք է վստահի այն տեղեկություններին և այն նորություններին, որոնք տվյալ դեպքում մեր կառույցի կողմից է հրապարակվում։ Նրան այդ առումով պետք է աշխատենք տեխնոլոգիաների վրա, հիմնականում շեշտադրված է հասարակության հետ կապերը հիմնականում սոցիալական ցանցերով է իրականացվում, սոցիալական էջերով։ Բացի դրանից կուզենայի նշել, որ Նինոց Մինդաջի կայքը այժմ գործում է և բոլոր տեղեկությունները ցանկանում ենք թարմացնել, աշխատում ենք այդ առումով, և կուզենայի նշել նաև այն հանգամանքը, որ հասարակական հանրային հարաբերությունները հիմնականում կարևորվում է դեմոկրատիական երկրների համար, և որքան բարձր է երկրում դեմոկրատիայի մակարդակը, այնքան ավելի լայն տեղ են տալիս հասարակական կապերին, հասարակության հետ շփմանը, որովհետև դա ձևավորում է բարձր կարծիք կառույցում աշխատող անձանց մասին, ընդհանրապես կառույցի մասին, և մեր հիմնական նպատակն է, որպեսզի կարողանանք հասարակության հետ սերտ կապերը ստեղծելով ձեռք բերել նրանց վստահությունը։ Իմ ոլորտի հիմնական խնդիրը այն է, որպեսզի կարողանանք ճիշտ լուսաբանել տեղեկությունները, որպեսզի հասանելի լինի հասարակության համար, հասարակության կարծիքների հիման վրա պետք է կարողանանք նաև այնպիսի դաշտ ձևավորել, որպիսի քաղաքապետարանի աշխատողների համար էլ հասկանալի լինի հասարակության խնդիրը, հասարակության պահանջը, որովհետև յուրաքանչյուր պետության հիմնական գաղափարը, հիմնական հիմքը այն է, որպիսի հասարակության հետ կապերի վրա եղած տեղեկություններով մենք կարողանանք կառուցել բարեկարգ, լավ պետություն, լավ պետության հիմքը դնում է հասարակությունը, հասարակություն ինքնին պետություն է, և պետությունը հասարակությանն է, չկա պետություն առանց հասարակության, հանրության, և չկա հանրություն առանց պետության։ Մշակույթի, սպորտի և հուշարձանների պահպանության ծառայությունում որպես ավագ մասնագետ աշխատանքի անցավ Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետը բարձր առաջադիմությամբ ավարտած ծնունդով մեծ Գունդուրայից Գառնիկ Ազրումցյանը։ Մասնագիտությամբ միջազգայնագետ եմ, ավարտել եմ Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետը, եկել եմ գյուղ, վերադարձել եմ հայրենի գյուղ, Նինոց Մինդայի շրջան, մեծ Գունդուրա գյուղ, հետևելով լրատվամիջոցներին, տեսել եմ ազատ աշխատատեղ Նինոց Մինդայի քաղաքապետարանում, դիմել եմ վականցիայի, մասնակցել եմ հարցազրույցներին և ընդունվել եմ կուլտուրայի և մշակույթի բաժնի և հուշարձանների պաշտպանության բաժնի ավագ մասնագետ։ Աշխատում եմ արդեն 2 ամիս է, ունենք հմտարու և փորձաշատ աշխատակազմ, հանձինս պարոն Լևոն Վարդանյանի, ողջունում եմ նրանց բոլորին, որ ինձ ընդունեցին որպես նորեկ։ Հուսով եմ, որ մեր համատեղ աշխատանքը կտևի երկար և համերաշխ կաշխատենք միասին։ Եվ հպարտեմ, որ աշխատում եմ այսպիսի հզոր թիմում։ Շնորհակալություն քաղաքապետարանին, շնորհակալություն ձեզ։ Ինչպես նշեցի, աշխատում ենք մենք առանձին մեր աշխատանքային պլանով, ունենք մենք մեր աշխատանքային պլանը, մենք միասին այսօր ներկա գտնվեցինք և աշխատում ենք մեր ունեցած պլանով։ Երիտասարդ նորոգների մասնագետները պատրաստ են իրենց ողջ երանգն ու կարողությունները ներդնել նորամուծությունների և արդյունավետ աշխատանքի համար, իհարկե ավելի փորձառու կադրերից սովորելով աշխատանքի հիմնական նրբությունները։